Երբևիցե մտածել եք, թե հրդեհի ժամանակ առաջին հերթին ինչը կփրկեիք։ Այս հարցը շատ եւ շատ մարդկանց տալուց հետո հասկացել եմ, որ հնչում են հետեւյալ ցավոք շատ ակնհայտ պատասխանները. զարդեր, փաստաթղթեր, հեռախոս, համակարգիչ, դրամական միջոցներ։ Բոլոր այս իրերն այսօր ընդունված է կարևոր համարել։ Հետաքրքիր է, չէ՞, թե ինչպես ենք մենք ինքներս մեզնից անկախ տարբերակում կարևորը անկարևորից, ու վստահ ասում, որ անկարևորների համար ժամանակ չունենք։ Իմ հետաքրքրասիրության արդյունքում պարզեցի, որ գոյություն ունի հիվանդություն, որը պայմանավորվում է կարևորը անկարևորից տարբերակելու գործընթացումի դժվարացումով, որի արդյունքում հիվանդը չի կարողանում կողմնորոշվել, օրինակ, դեն նետել արդեն 1 տարվա հնության ամսագիրը, թե ոչ։ Հենց այս հիվանդության զոհն է իմ հարևանուհին։ Նա դեն չի նետում անպետք իրերը, ասեմ ավելին, փողոցներից հավաքում է տարատեսակ անպիտան իրեր, բերում տուն։ Տարիների ընթացքում աղբա այնքան է շատացել նրա տանը, որ նեղություն է հարուցում, եւ նա քնելու տեղ չունենալու պատճառով ստիպված է իր ընկերուհու տանը գիշերել։ Դե ծայրահեղությունների հետևից պետք չէ ընկնել, բայց նկատել եմ, որ մոռացության տալով կամ անտեսելով հաճախ պիտակում ենք ինչ-որ իրեր կամ նույնիսկ մարդկանց անկարևոր անվանումով։ Եթե նույնիսկ հիմա ելնեք ձեր շրջապատող իրերին, համոզված եմ, որ բազմաթիվ անկարևոր իրեր կգտնեք։ Օրինակ, այն ջրի շիշը։ Չեմ կարծում, թե ձեզանից շատերն են մտածել, թե որքան մեծ կարևորություն ունի այդ փոքրիկ շշի պարունակությունը։ Թեպետ մենք ապրում ենք Հայաստանում, որտեղ ունենք խմելու ջրի բավարար պաշարներ։ Աֆրիկայում, Հնդկաստանում, Սիրիայում ամեն տարի հազարավոր երեխաներ են մահանում մաքուր ջրի բացակայության հետևանքով։ Կարծում եմ կհամաձայնեք, որ հենց այս մարդկանց համար այս փոքրիկ ջրի շիշը մեծ կարևորություն կունենար։ Կամ եկեք հարցնենք այս շշի մասին Աֆրիկայի ամենախտաբնակ երկրի Նիգերիայի բնակիչներին։ Բանն այն է, որ անցած տարի Նիգերիայում կառուցվել է առաջին պլաստիկ շշերով տունը։ Այդ տունը ավելի կայուն է ջրհեղեղի եւ երկրաշարժի ժամանակ։ Բացի այդ, այն անհամեմատ էժան է, հավաստում է BBC-ն։ Մի խոսքով, բոլոր այն շշերը, որոնք երկար ժամանակ աղբ էին հանդիսանում եւ բարձր հորիզոնականներում պահում Նիգերիան փողոցների աղտոտվածության մակարդակով, այսօր դարձել են ամենակարևոր գործիքներից Նիգերիայի անօթևան բնակիչներին կացարան տրամադրելու գործում։ Իսկ ամենահետաքրքիրն այն է, որ կարևորն ու անկարևորը միայն անշունչ առարկաների մեջ չեն։ Եթե ուսումնասիրեք աշխարհահռչակ բժիշկ ծաղրածու հումանիտար ակտիվիստ Փաչ Ադամսի կենսագրությունը, ով իդեպ ինձ շատ է ոգեշնչում, կհասկանաք, որ մարդկանց կողմից իր այդ շատ կարևորված գործը սկսվել է շատ տարօրինակ եւ անկարևոր ճանապարհով, որը հենց այդ նույն մարդիկ պարզապես խելապակասություն եւ ժամանակի կորուստ կհամարեին։ Օրինակ, ձեզնից քանիսը կմտածեր, որ խելամիտ կլինի ամեն օր վերցնել քաղաքային հեռախոսը, զանգահարել ինչ-որ անծանոթ մարդկանց, փորձել զբաղեցնել ձեր լսակցին եւ այդ կարճ ժամանակահատվածում փորձել հաղորդել նրան դրական էմոցիաներ, կամ ամեն օր սպասել վերելակի առջև, որպեսզի վերելակի դռները բացվեն, մտնեք ներս եւ այդտեղ գտնվող մարդկանց ինչ-որ ծամածրություններով ուրախացնել։ Ինչու հենց վերելակում? Քանի որ վերելակից մարդիկ չեն փախչում, պատմում էր պարոն Ադամսը։ Կարծում եմ, որ ձեզնից շատերը սա պարզապես խնդություն կհամարեն եւ կնախընտրեն սրա փոխարեն ավելի կարևոր գործերով զբաղվել։ Բայց արի ու տես, որ հենց այս մարդը իր սիրո հեղափոխությունով ամեն տարի հազարավոր մարդկանց է բուժում։ Այս անկարևորի եւ կարևորի միտումը տարածվում է նաեւ մեր շրջապատող մարդկանց վրա։ Այս մարդը ավելի կարևոր է շրջապատում, քան այն մեկը։ Հենց այս կերպ մենք պիտակում ենք կարևոր եւ անկարևոր մարդկանց։ Բայց շատ իզուր։ Աշխարհահռչակ գիտնական Ալբերտ Էյնշտեյնը ամենևին էլ վունդերկիդ չէր մանկության տարիներին։ Ասեմ ավելին, իր ուսուցիչների, հասակակիցների եւ նույնիսկ իր ծնողների կողմից պիտակվել էր որպես անպիտան եւ անկարևոր մարդ հասարակության համար։ Ուսուցիչները մտածում էին, որ նա թերհաս է։ Նստեցրել էին նրան վերջին նստարանին եւ կարելի է ասել, մոռացել նրա գոյության մասին։ Դասընկերների հետ շփումը տեղի էր ունենում միայն այն ժամանակ, երբ նրանք որոշում էին ծաղրել Ալբերտին։ Մայրը անհանգստացած էր իր որդու չափից դուրս անբնական մեծ գլխի չափսերով։ Եվ իմիջիայլոց նա այդպես էլ չավարտեց դպրոցը։ Էլ ինչ կարելի էր սպասել այս անպիտան եւ անկարևոր մարդուց։
Բայց արի ուտես, որ ժամանակը ցույց տվեց, որ հենց այդ նույն Էյնշտեյնը դարձավ մարդկության ամենակարևոր դեմքերից ու իր մտքի թռիչքով խորը եւ անփոխարինելի հետք թողեց մարդկության զարգացման գործընթացում։ Ինչ ասեմ, այսքանից հետո ձեր մտքով չանցավ, որ միգուցե ձեր կյանքում էլ կա այդ իրը կամ մարդը, որ պատահմամբ կամ սխալմամբ անկարևոր եք պիտակել։ Գնացեք տուն, փորձեք գտնել դա, գնահատեք այն եւ գիտեք ինչ, հուսով եմ, որ այդ դերում չեն հայտնվել հենց ձեր երեխաները։ Շնորհակալություն։